սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հեռավար կապի միջոցով արել հարցազրույցներ, այսօր ինձ հյուրն է քաղաքական գործիչ Դավիթ Շահնազարյանը։ Բարև ձեզ, պարոն Շահնազարյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Այսօր ապրիլի 3-ն է, հիշում ենք 4 տարի առաջ ինչ տեղ ունեցավ ապրիլյան քարոռիա, մենք պատվով դուրս եկանք այդտեղից, բոլորը արժանի են բարձր խոսքերի եւ գնահատականների, նրանք ովքեր որ մասնակցում էին, նրանք ովքեր որ այդ ամենը կրեցին, տարան, բայց ես ուզում եմ երեք անուն, հա, առանձնացնել, առաջինը Քյարամ Սլոյանը, հիշում եք ողբերգական մահը նրա, հոր կերպարը, որ շատ հաճախ իմ աչքի առջև է, նա այն կսկիցով տարավ այդ ողբերգական մահը, ինքն էլ, հա, կյանքից հեռացավ, նա տպավորություն էր, որ այդ կսկից այդ ցավ ինքը չկարողացավ տանել։ Երկրորդ կերպարը մի պայծառ կերպար, Նարեկ անունով մի տղա, ում հաջողվել էր խփել ծշնամու երկու հոցեր, ծշնամու երկու ուղաթիռ, հետո վիրավորվել էր, իր բանակային ընկերը պատմում էր, որ իրեն շատ կար ժամանակ էր մնացել, որ պիտի ծառայություն ավարտվել վերադառնային տուն, և երեկոյան զրույցներից մեկի ժամանակ ասել էր, դե մենք էլ հիմա պիտի գնանք, ասենք ինչ արեցինք մեր հայրենիքի համար, այստեղ հրամատում, հա, հսկում էին, գնում գալիս էին, պարզվեց, որ ոչ, պահը եկավ, և երիտասարդները ցույց տվեցին, թե ինչի են արժանի։ Եվ երրորդ կերպարը Վիտալի Վարասանյանի կերպարը, մի հրաշալի անձնավորություն, որ ոչ կյանքի ընթացքում ցույց է տվել, անդադ ապացուցել է, թե ինքը ով է, հիշում եք, որ Թալիշը ավերված է և քննարկում էր գնում, պետք է վերականգնել, թե ոչ, Բակո Սահակյանն էլ նախագահ Արցախի այն մարդկանցից էր, որ պնդում էր, որ անպայման պիտի վերականգնվեր, իր քայլերով, գործողություններով, Վիտալի Բալասանյանը հերոս, հրամանատար, գնաց ապրեց Թալիշում մեկ ամիս շարունակ, իր օրինակով ցույց տալով, որ մենք ամեն ինչ պիտի անենք, որ վերականգնի Թալիշը, և Թալիշը վերականգնվեց։ Խնդրեմ ձեր գնահատականը և խոսքը։ Այդ հետ ցավոք սրտի մինչև հիմա փակված չէ, այդ կերպարները, որ դուք նշեցիք, Քյարամ Սլոյանի կերպարը, դուք ասեցիք, դա ողբերգություն է, ոչ դա հերոսություն է։ Եվ նրա հայրը պետք է հպարտանար, և մենք բոլորս պետք է նրանով հպարտանանք, դա հերոսական մահ է, և թշնամու վայրագության ու վայրենյության օրինակ է դա։ Երկրորդ այդ Նարեկի և նրա ընկերոջ այդ, գիտեք, ես ուզում եմ ասել, որ այդ ժամանակ իսկապես ապացուցվեց, որ այդ երիտասարդ ծերունդը պատրաստ է կրկնել իր հայրերի և պապերի, ուրեմն, սխրանքը։ Բալասանյանի մասին մի փոքր հետո կասեմ, այդ հերոսականության մասին մեր հասարակությանը շատ քիչ բան է հայտնի, հատկապես այն բանից հետո, երբ ներկայիս իշխանությունները փորձում են ամեն ինչի վրա ցեղ շպրտել, այդ ապրիլի 16 տարի ապրիլի հերոսական պատերազմի և հաղթանակի վրա ցեղ շպրտել, դեռ շատ բան կա անելու, որպեսի իսկապես մենք ցույց տանք, որ տեղի ունեցավ ոչ պակաս պատմական նշանակությամբ հաղթանակ, կան 94 թվականի զինադատարի արդյունքում արձանագրված և այդ 90-ականի Արցախի ազատամարտի ընթացքում արձանագրված հաղթանակներով հաջողություններն էին։ Գիտեք, այդ առիթով ուզում եմ նշել Հարություն Հարությունյանի ֆիլմը, որը 3, ուրեմն, եթեր գնաց, որը փոխում է իրավիճակը, և արդեն մեր հասարակությունը սկսում է հասկանալ, թե ինչ ենք մենք արել, ինչ է մեր ժողովուրդը և Արցախի ժողովուրդը արել, և գուցե այսքանից հետո արդեն պետք է ամոթի գոնե մեկ մոլեկուլ ունենան, որպեսզի դադարեցնեն, պարսավել ու պախարակել մեր պատմության այդ հերոսական էջը։ Արցախի ազատամարտն էլ 90-ականների շատ, ես կասեի, լավ չի մեկնաբանվել ֆիլմերում և գրականության մեջ, բայց 16 տիպը պետք է ունենա իր ուրույն տեղը։ Հիմա ինչ վերաբերվում է Թալիշի հարցին, բոլորս ուստով եմ, որ բոլորին հայտնի այն առանցքային դերը, որ ունեցավ գեներալ Բալասանյանը ապրիլյան այդ քարոռիա պատերազմի ընթացքում, երբ ինքը լինելով ընդամենազգային ժողովի պատգամավոր, հենց գիշերը եկավ և ընդունեց հրամանատարությունը այդ կենտրոնական պաշտպանական շրջանի և թշնամու
գլխավոր հարվածային ուղղությունն էր, որը այդ մեծ հույսեր էր կապել եւ այդտեղ ուղղակի ջախջախվեց եւ այդ շփրտվեց ճշնամին։ Իսկ Թալիշը նա ես գիտեմ մանրամասն, որ նա իր համար նպատակ էր դրել, մեկ ամսից ավել նա այնտեղ ոչ միայն իր համախոհների հետ ապրեց, այլև հիմք դրեց Թալիշի վերաբնակեցմանը եւ վերաբնակեցման պայմաններ ստեղծելու։ Այսօր արդեն Թալիշը անճանաչելի է դարձել 16-ի ապրիլից հետո այն ինչ որ կար։ Եվ արդեն այնտեղ կա բնակություն, այնտեղ նրանք ապրում են 160-ից ավել, արդեն դեր իրենք Արցախի նախագահն է երեք այնտեղ։ Եվ գիտեք ինչ, Արցախցին կապվում է իր հողին, արմատներ ավելի է խորացնում, և Թալիշը դրա ամենավառ օրինակն էր, և գեներալ Բանասանյանի հերոսությունը ոչ միայն ապրիլյան այդ քառորդում, այլև իր նախաձեռնությունը Թալիշը վերաբնակեցնելու, որտեղ դա նաև սիմվոլիկ ու շատ ազդեցիկ նշանակություն ուներ։ Այս ամենը, ես պատմությունը դեռ այս ամենի գնահատականները պետք է տա, և մենք բոլորս պետք է պարծենանք ուղղակի այդ ապրիլյան քառորդի պատերազմը, որտեղ ջախջախեցինք մենք դրանով մեր ժողովուրդը, Արցախի ժողովուրդը, պաշտպանության բանակը ջախջախեց մի հրեշավոր ռազմաքաղաքական ծրագիր այդ 4 օրերի ընթացքում։ Եվ ուզում եմ հիշեցնել նաև, որ երբ որ արդեն այդ լայնածավալ հարձակումը տապալվեց, Ադրբեջանի նախագահ Ալիևը սկսեց աղերսել Մոսկվային, կանգնեցնել, որտեղ սկսվել էր արդեն հակահարձակումը։ Սերժ Սարգսյանը չէր, որ դիմեց Մոսկվա։ Բայց այդ ես ուզում եմ ավելացնել նաև, որ այն ժամանակ գլխավոր շտաբի պետ, բոլորիս հայտնի գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը, ինքը սպասեց մինչև Ադրբեջանի գլխավոր շտաբի պետը հասնի Մոսկվա, ես ուղղակի գիտեմ, նոր դրանից հետո ինքը մեկնեց այնտեղ, որտեղ ստեղ շատ կարելի է քաղաքական կողմի մասին խոսել, Ադրբեջանը ցանկանում էր նոր հրադադար կնքել, բայց դա նրան չհաջողվեց, պարզ է թե ինչու, այդ դեպքում արդեն 7 կողմանի նոր պայմաններով, ցածրացնելով 94 թվականի հրադադարի ուրեմն կարգավիճակը, ստեղության զրևացնելով, բայց դա նույնպես նրան չհաջողվեց։ Մի խոսքով, մենք բոլորս պետք է հպարտանանք այդ ապրիլյան պատերազմով, ինչպես հպարտանում ենք Արցախի 90-ականների Արցախի ազատամարտով, և հանրությունը դեռ շատ ու շատ հետաքրքիր դրվագներ կիմանա, որով կարող է հպարտանալ։ Եկ այս իշխանությունը տարիքես առաջ որոշում կայացրեց ստեղծել հանձնաժողով, հանձնաժողովը ղեկավարում է Անդրանիկ Քոչարյանը, և հանձնաժողովը պետք է ուսումնասիրի փակ էջեր ապրիլյան պատերազմի հետ կապված, որովհետև հիշում եք, թե այն ժամանակ այսօրվա իշխանություն, այդ օրերի ընդդիմությունը, ինչպիսի հայտարարություններ էր անում սկսած նրանից, որ այդտեղ կար դավադրություն, Ռուսաստանի մասնակցության մասին էր խոսվում, այդ հարցը իհարկե շատ է ուղղել այսօրվա վարչապետին, և ոչ միայն մեծ թալանի մասին է խոսում, մեծ կորստի մասին է խոսում, 800 հեկտարի մասին, և այսպես բազմաթիվ էջեր։ Ես չի ուզենա, որ մանրամասն այդ թեմային անդրադառնալ, ուղղակի ձեր գնահատականը այդ հանձնաժողովի աշխատանքին, հատկապես որ կարծեմ 3 եթե 3 չէ առաջի օրը նամակով հանդես եկավ Յուրի Խաչատուրովը, հրաժարվելով ընդհանրապես ներկայանալ այդ հանձնաժողովին։ Ուրեմն դասալիքներից կազմված այս իշխանությունը ընդհանրապես մերժում և սևացնում է մեր նորագույն պատմությունը, ցույց տալով, որ այն ամենը, ինչ տեղի է ունեցել մինչև իրենց իշխանության գալը, այսինքն մինչև 2018 թվականի ապրիլ-մայիսը, եղել է շատ վատ։ Եվ ըստ էության պայքարում է իրականության դեմ։ Եվ դրա դրսևորներից մեկն էր այդպիսի հանձնաժողով, այսինքն ոչ թե ստեղծել, այլ ազգային ժողովի այդ հանձնաժողովին տալ նման լիազորություններ, որը նույնպես հակաօրինական է։ Ես կարճ ասեմ, գուցե երեկվա ֆիլմից հետո, եթե այս հանձնաժողովը մի կաթիլ ամոթ և պատկառանք ունենա, պետք է ուղարկի հրաժարվի իր այդ առաքելությունից, և ես ուղարկի կոչ կանեմ, ես խորհուրդ կտամ բոլոր այն անձանց, ում այդ հանձնաժողովը կհրավիրի այսպես կոչված լսելու, հետևել գեներալ Խաչատուրովի օրինակին և ուղարկի թքել այդ հանձնաժողովի վրա։ Ես ուղարկի կոչ եմ անում և խորհուրդ եմ տալիս,
որտեւ նրանք զբաղված են քաղաքական պատվեր կատարելով եւ կեղծարարություն են փորձում ծնել մեր պատմության մեջ։ Քիչ գնահատական ենք տալիս պարոն Շահնազարյան, այն ամենայնիվ հետաքրքիր է, հարցեր չկան ապրիլյան պատերազմի հետ կապված, մենք տարածք կորցրեցինք, այ պարտվեց որ 400 հեկտար, գիտեք ինչ հարցեր իհարկե կան, բայց հաղթանակները դրանք միայն հարցակողական գործողությունները չեն։ Այդ դուք ասում եք, եւ ես հիշեցի օրինակ մի դրվակ երկրորդ համաշխարհային պատերազմի, ավելի ճիշտ ինչպես անվանում են հայրենական 41-45 թվականների պատերազմի հաղթանակի գեներալի, այսինքն մարշալ Ժուկովի հիշողություններում նա նշում է, որ ամենամեծ տպավորությունը, ամենամեծ ինչ տեղի ունեցել 41-45 թվականին, դա Մոսկվայի տակ ճակատամարտն էր, որը ամբողջովին պաշտպանություն էր։ Գիտեք, Ժուկովը ինքը հաղթանակի գեներալ անունը վաստակած, դա այն ճակատամարտն է եղել, որտեղ ոչ մի թիս առաջ չեն գնացել, բայց կարողացել են պաշտպանել Մոսկվան, և դա ծաղիկագույն հարված եղավ Հիտլերի բանակի համար, որտեղ տապալվեց այդ հարցակումը, որը ուներ ռազմավարական նշանակություն ողջ այդ զինվորական կամ պատերազմական կամպանիայի համար։ Ես համարում եմ, որ 16 թվականի ապրիլյան պատերազմը շատ մեծ նշանակություն ունեցավ ռազմաքաղաքական մեր համար, Ադրբեջանի համար եղավ ծանրագույն դաս, և միջազգային հանրության համար նույնպես եղավ ծանրագույն դաս, որտեղ Ադրբեջանի այդ զինվածության սպառազինությունների ձեռքբերումը, ամեն ինչը, որ մի քանի անգամ իբր գերազանցում են սպառազինությունների մեջ, իհարկե գերազանցում են, բայց սպառազինություններ ունենալը մի բան է, մարտունակությունը ուրիշ բան է։ Շատ լավ, եւ նաեւ այսպիսի տեսակետ կա, որ ազդանշան էր ապրիլյան պատերազմը, հետագայում ՊՊՑ գնդի գրավումը, որ դուք չեմ ուզում մանրամասը խոսեն դրա մասին, որտեղ դուք ձեր գնահատականը առաջին իսկ օրը տվել եք, ասել եք, որ սա ահաբեկչություն էր, բայց սա ահազանգ էր, ազդանշան էր այդ օրերի իշխանությանը, որ երկրում տեղի են ունենում այսպիսի բաներ, և դուք պետք է սթափվեք և վերանայեք ընդհանրապես ձեր քայլերն ու գործողությունները, ինչը չարեցին և դրա համար կորցրեցին իշխանությունը։ Եթե անգամ ահաբեկչություններ շատ կարծ Անժելա, փորձենք շատ կարծ, այդ նույն ահաբեկիչներն ու մարդասպանները, որոնք 16 թվականի հուլիսին հարձակվեցին ՊՊՑ գնդի վրա, նրանք նույնպես ամեն կերպ փորձում էին սևացնել ապրիլյան պատերազմի պատմական նշանակությունը, ինչու՞ են դրանք ջրքառակուսի միլիմետրերով էին հաշվում կորուստները, բայց այն նույն անձիկ ընդհանրապես կամ կարծես մեր հանրությունը մոռացել է, որ Փաշինյանի իշխանությունը հենց 18 թվականին ավելի քան 5000 հեկտարի վրա Նախճեվանի հետ սահմանում կորցրել է վերահսկությունը, և Ադրբեջանը դիրքերը առաջ տալով առնվազն 5000 հեկտարի վրա սահմանել է իր հսկողությունը։ Կարևոր բան կա, 16 թվականի ապրիլին, եթե դուք հիշում եք, վստահ եմ, որ լավ հիշում եք, մենք բոլորս նաև շատ հաճելիորեն զարմացած էինք այն համազգային միասնականության վրա, որը դրսևորվեց, ամբողջ հայությունը ոտքի կանգնեց, ընդդիմություն, իշխանություն, սփյուռք, և գիտեք, դա շատ-շատերին, հատկապես արտասահմանում, դա մեծ մտահոգություն պատճառեց, և դա էր հիմնականը, որ դրան պետք էր հարվածել, և հետ հիմնականում այդ նպատակով ահաբեկիչները մի քանի ամիս հետո ապրիլյան պատերազմից կատարեցին այդ գործողությունը, և սկսվեց այդտեղից հասարակության ճեղքումը։ Իշխանությունը արդեն դարձեց իր հիմնական քաղաքականություն, հասարակությունը պառակտելու, որը նույնիսկ այս արտակարգ իրավիճակի պայմաններում նրանք շարունակում են դա կատարել։ Խնդրեմ։ Շատ լավ, շարունակենք, անցնենք այլ թեմայի, Արցախում կայացան նախագահական ընտրություններ, երեք տեխնացուների մեջ էր մրցապայքարը, ճիշտ ասած մի քիչ դժվար էր պատկերացնել, Մասիս Մայելյանը վերջին պահին առաջ է գալիս, և հետո պարզում է ընտրության արդյունքում պարզում է, որ երկրորդ տեղում է նա, ճիշտ է, այնտեղ կար Սամվել Բաբայանի, հա, աջակցությունը, ձեր համար էլ անակնկալ չէր, որ
այսպիսի արդյունքներ արձանագրվեց եւ Մաս Իսմայելյանն ու Արայք Հարությունյանը հայտնեցին երկրորդ փուլում։ Անժելա, ես երկու շաբաթ Արցախում էի եւ միայն 3 երեկոյան եմ վերադարձել Արցախից։ Նախ որ Մաս Իսմայելյանը երկրորդ տեղում է, անկեղծ ասած իմ համար եւ շատերի համար դա անակնկալ չէր, որտեւ գոյություն ունեին հարցուներ, գոյություն ուներ նաեւ անձնական տպավորություններ եւ որ դա հնարավոր է, որ ավելի քան հնարավոր է, որ դա կատարվի, ինքս ասած ես դրա մասին դեռ ընտրություններից մի քանի օր առաջ ես դա տեղյակ եի եւ ոչ միայն ես։ Երկրորդ, Մաս Իսմայելյանի ձայները, դրանք այն ձայներն են, որը ստացել են նրա կուսակցությունը, որը խորհրդարան չմտավ, մոտ 4% էին դրանք։ Իրականում այո, ես համոզված եմ, որ դրանք Սամվել Բաբայանի ձայներն էին, այդ 26%-ը։ Եվ այդ իմաստով առաջ անցնելով ասեմ, որ երկրորդ փուլում Մաս Իսմայելյանը հաղթելու զրոյական ուղակի շանս ունի։ Հիմա դուք ախոսեցիք 3 հիմնական այդ տեխնատրոնների մասին։ Գիտեք, եթե շատ կարճ նկարագրեմ Քարոզարշավը, Քարոզարշավը հետևյալն էր, Արայք Հարությունյանը հանդես էր գալիս որպես իշխանություն, Մաս Իսմայելյանը հանդես էր գալիս որպես Հայաստանի այս հեղափոխությունը Արցախ ներկրող, իմ տեսակետը եւ գնահատական այս հեղափոխության վերաբերյալ դուք գիտեք, դա խիստ բացական է։ Իսկ Վիտալի Բալասանյանը ըստեյության հանդես էր գալիս Արցախի շահերից։ Սա իհարկե իմ տեսակետն է, կարող ենք քննարկել սա, բուն Արցախի շահերից։ Ըստեյության միակն էր, որ խոսում էր Արցախի անվտանգությունից, աշխարհակավական այս իրողություններից եւ դրա հետ զուգակցելով իհարկե արդարության սկզբունքը եւ անվտանգությունը, որ ոչ միայն դա ռազմական անվտանգությունը, նաև տնտեսական անվտանգությունը, սա իմ գնահատականն է, այդ տեսակետից էր հանդես գալիս։ Եվ գիտեք, իհարկե շատ-շատերը հիասթափված էին, որտեղ առնվազն հույս ունեին, որ գեներալ Բալասանյանը երկրորդ տուրում կհայտնվի, բայց դա չեղավ, որ ըստ էության նորից են կրկնում կանխատեսել էր։ Բայց եկեք հասկանալ, որ Արցախի բնակության 15%-ը կանգնած է այդ դիրքերի վրա, որը փոքր թիվ չէ, եւ հաշվելու առնելով, որ այդ 15%-ը քաղաքականապես ակտիվ եւ մեծ պատասխանատվություն ունեցող հատվածն է Արցախի հասարակության, ապա այս փաստը ոչ միայն պետք է անտեսել, այլ հասկանալ, որ այս փաստը նաեւ եւ այդ 15%-ը ունեն նաեւ բավական լուրջ անելիք Արցախի ներքաղաքական կյանքում և ապագայում նրանք դա կապացեն։ Երբ որ Արցախի ընտրություններից առաջ հարցնում են, թե կարևորագույն հարցը ձեր համար ո՞րն է, որևէ մեկը չի կասկածում, որ այդ պիտի լիներ, թե ասեին անվտանգություն։ Հետևաբար, եթե անվտանգություն, դա նշանակում է առաջին հերթին պիտի տային այն մարդուն ձայն, ով անցել է այդ փառայով ճանապարհը։ Պարզ է, այնտեղ երկու մարդ կա, Սամվել Բաբայան եւ Վիտալի Բալասանյան։ Մի քիչ զարմանալի է, որ ինչու այս հարթության վրա այդ երկուսին էլ դնենք, Վիտալի Բալասանյանը ստանում է ավելի քիչ ձայներ։ Ինչու՞։ Ես կարող եմ ասել, որ Սերտի, ուրեմն ես պետք է արձանագրեմ, որ Արցախի հասարակության մի մասի մոտ, եւ դա փոքր մասը չէ, իմ անձնական շփումներից, էապես բթացել էր անվտանգության այդ զգացողությունը, դա բավականին բթացած էր, կապված սոցիալական արդարությունների հետ, սոցիալական ծանր պայմանների հետ եւ այլ բացական երևույթների հետ, այդ ամենը բթացել էր։ Հավանաբար պատճառներից մեկը դա է, դա երևի արդեն ավելի լուրջ հետազոտություն է պետք է անցկացվեն, որպեսզի փորձարվի դա հասկանալ։ Բայց դեռ ես ուրիշ բան եմ ուզում նշել։ Գիտեք, Հայաստանում գործող բազմաթիվ գրանտների վրա նստած կազմակերպություններ այլ խնդիր էին փորձում լուծել այս ընտրություններով։ Եվ իրենց ինչ որ իմաստով կարող ենք ասել, հաջողեց։ Չէ, դա իրենց չի հաջողվել, բարեբախտաբար չի հաջողվել։ Տեսեք, այս ընտրությունները փորձում էին նրանք օգտագործել, իջեցնել, նպատակ ունելով իջեցնել Արցախի, ուրեմն, սուվերենությունը,
Փորձել Արցախում ուրեմն ընտրությունները եւ Արցախի իշխանությունների լեգիտիմությունը ստվերել։ Գիտեք, դա Արցախի հասարակությունն է որոշել, ամենաշատ ձայն ստացել է Արայիկ Հարությունյանը, իմ անձնական տեսակետը որևէ կապ չունի, բայց Արցախի իշխանությունների ցանկացած ղեկավարի կամ խորհրդարանի լեգիտիմությունը վրա ստվեր գցելը դա ուղղակի դրսի ուժերի հրահանգ է եւ նպատակ է։ Այդ ուժերը փորձում էին դա անել ամեն կերպ։ Տեսեք, այդ ուժերը ինչ էին ասում։ Ասում էին Արցախում պետք է մտցնել արտակարգ դերություն, սա կարող են քննարկել իհարկե, բայց կառավարումը պետք է լինի Երևանից։ Կառավարումը պետք է լինի Երևանից։ Սա այն քաղաքականության դրսևորումն է, այն քաղաքականության, որը տանում է համատեղ պաշտոնական Բաքուն եւ պաշտոնական Երևանը։ Այդ խաղաղասիրական միջոցառումներ այդ ամբողջ ծրագրի իրականացման։ Այդ ծրագրի հիմնական նպատակը ո՞րն է։ Այդ ծրագրի հիմնական նպատակն է երկխոսություն իրականացնել Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական եւ ինչպես իրենք են ասում հայկական համայնքների միջեւ։ Դրա համար անհրաժեշտ է խփել Արցախի իշխանությունների լեգիտիմությունը։ Ըստ այդ ծրագրի համենայն դեպս հայկական Հայաստանի իշխանությունները ձգտում էին այս մասին ես մամուլով բարձրաձայնել են կազմակերպել ուրեմն Հակոբյանի եւ Մեհրիբան Ալիևայի նույնիսկ հանդիպումը խաղաղասիրության այս շրջանակներում։ Բայց այս խաղաղասիրության ծրագրի փակագծերը բացեց Ադրբեջանի արտգործնախարարը, երբ Ժնևի հանդիպումից հետո նա ուղղակի հայտարարել, որ խաղաղասիրական նախաձեռնության իմաստն այն է, որ Հայաստանի եւ Արցախի, ասես, Լեռնային Ղարաբաղի հասարակությունները համակերպեն այն մտքին, որ տարածքը պետք է հանձնեն։ Նպատակը դա է, դա Հայաստանը պետք է իրականացվի եւ ոչ թե Ադրբեջանը։ Եվ այս նպատակի համար պետք է հարվածել եւ հիմա են փորձելու են շարունակել հարվածել այս ընտրության լեգիտիմությունը, այս ընտրության օրինականությունը։ Գիտեք, այդ նույն ուժերը այնտեղ փորձում էին բազմապատկել այն խախտումները, որ եղել են ընտրությունների ընթացքում, եւ դրանից այսպես ասած մեծ աղմուկ դարձնել, միչեւ հիմա էլ դա փորձում են անել։